Բարև բոլորին ժողովուրդ ջան, ձեր հետ եմ Virus Gaming-ը և մենք շարունակում ենք խաղալ մեր Contraband Police խաղը, միանգամից բացում ենք շլագբաումը և թող մեքենաները գան։ Ինչպես տեսնում եք, մեր պրավիլաները նույնն ա մնացել, խուդոժնիկների, ժուռնալիստների և սովորողների չենք թողում, իսկ կոնտրաբանդիստները չունի մեկը զերկալ, իսկ մյուսի համարները ԿԼԳ համարներով ա։ Բարև ձեզ, ձեր փաստաթղթերը խնդրեմ։ Վլադիսլավ Ուտկին անունը սխալ էր, պասպորտի թվերը ճիշտ ա, էդ միանգամից նշում ենք անունը սխալ ա։ Սրոկ действիան ճիշտ ա։ Դեմքը, դեմքն էլ իրանը չի, էդ էլ ենք նշում, ֆոտոն էլ ա սխալ։ Կարող ա կոնտրաբանդիստ ա, մի հատ անցկացնենք։ Տլը դուրս արի, տեսնենք ամեն ինչ կարգին ա քո մոտ։ Կոնտրաբանդիստ չի, բայց դե դեմքը կեղծելու և անունը փոխելու հարցում հետ ես գնում, ֆռում ես, նորից կգաս։ 100 դոլար փող տվեց, շատ լավ ա, բոլորը ճիշտ էր, ձեր փաստաթղթերը խնդրեմ։ Ամինախ Բոլոս, ճիշտ ա, պասպորտի թվերը ճիշտ ա, սրոկ действիան մայիս, ապրիլ, ճիշտ ա, ամեն ինչ կարգին ա էս մարդու մոտ։ Դեմքը իրանն ա, ավտոմեքենայի վրա դեֆեկտներ ունի, նշում ենք դեֆեկտ կուզովը և բաց ենք թողնում, որ գնա։ 100 դոլար այսօր իդեալնի ռասմոտր ենք անում բոլորին։ Փաստաթղթերը տեսնեմ, Այլ Բալկազե անունը ճիշտ ա, պասպորտի թվերը N66 L 47 AK ճիշտ ա, սրոկ действիան անցած չի ճիշտ ա, ժուռնալիստ ա, միանգամից պրավիլա վեզդա ենք էսա խփում, էսա խփենք չմոռանանք։ Ավտոյի դեֆեկտները մի հատ նայենք, ավտոյին ոչ մի դեֆեկտներ չունի, էդ էս ֆռում գնում ես, չենք կարա ժուռնալիստ։ Արա փախավ, արա ժողովուրդ, արա շլագբաումը, վայ ես քու։ Էն մեկ էլ ա 130 դոլար փող տվեց, ամեն ինչ ճիշտ էի արել։ Արագ միացրա, ելանք։ Արա դեմիցս, դեմիցս գնա յան ռեպնին։ Արա մինուս 500 դոլար տվեցին, գցեցինք ավտոյի տակ, խաղը կռվանք։ Չկարողացա գտնել կոնտրաբանդիստին, մեր ռեպնինը խանգարեց և հետ վերադարձա պոստ։ Ստուգում ենք էս մարդուն MX-19, անունը սխալ ա միանգամից։ Պասպորտի թվերը ճիշտ ա, էդ միանգամից նշվեց։ Սրոկ действիան անցած չի, լավ ա։ Դեմքը իրանն ա։ Դեմքն էլ իրանը չի, միանգամից ֆոտո ենք նշում։ Ապրանքներում ամեն ինչ կարգին ա, Մաքսիմ ջան, մի հատ հետ դասավորի։ Անունն ու ֆոտոն կեղծած էր, հետ ես ֆռում գնում, չես կարա։ Դամալը, դեմքը դու անունդ կեղծած ա, եկա կայները սահմանին, ասում ա դամալը։ Վերջերս անգամ էլ էր ամեն ինչ ճիշտ, 130 դոլար ստացանք, հիմա եկանք նորից քնելու։ Այսօր եկեք աշխատենք, ժողովուրդ ջան, ու փորձենք մեր սոտրուդնիկներին ուժեղացնենք, որ հարձակումներ լինի պոստի վրա, նրանք կարողանան պաշտպանել կամ չգիտեմ, կարանք մեր դոմիկը մեծացնենք, որ մեր պերսոնաժի քունը շատ շուտ չտանի։ Ստուգում ենք, պապի ջան, ձեր փաստաթղթերը տեսնեմ։ Ազիզ Միհոր, անունը միանգամից սխալ ա, պասպորտի թվերը ճիշտ ա, սրոկ действիան անցած չի, լավ ա։ Դեմքը իրանն ա։ Երկու հատ բագաժ ա տանում, ստեղ ամեն ինչ կարգին ա։ Մաքսիմ ջան, էդ ուղարկի։ Դրա հետ մեկտեղ տանում ա երկու հատ ակլո։ Անունը всё-таки սխալ ա, եկեք հետ ուղարկենք, ինչ որ խնդիրներ չլինի։ Ոնց թե открой ворота, էդ ես կմտածեմ։ Արդալիոն Տայմեր, անունը ճիշտ ա, պասպորտի թվերը ճիշտ ա, սրոկ действիան ճիշտ ա, շատ լավ ա։ Խալաձեյնիկ ա տանում։ Չէ, ամեն ինչ կարգին ա, Մաքսիմ ջան, նորից հետ ես ուղարկում։ Դեմքը իրանն էր, չէ, դեմքն էլ իրանն ա։ Չէ, էս մարդու մոտ ամեն ինչ կարգ է, բացել են վառոտաները, կարաս գնաս Աքարիստան։ Բարի ճանապարհ։ Արա պետք ա հետ ուղարկե, երկրորդ պասպորտում սրոկ действիան անցած էր։ Բալդո Զահարի, մի հատ ստեղ ենք ընդունում։ Խուդոժնիկա, էդ միանգամից չենք կարա թողենք, պրավիլա վեզդա, խուդոժնիկ կար, չէ, ստեղ կարդանք։ Ա, խուդոժնիկ կա։ Ստեղ ով անունը ճիշտ ա, պասպորտի թվերը OH 41 3 V 6 V ճիշտ ա, սրոկ действիան անցած չի, մի հատ էլ ստեղով ենք նշում, որ նորից նույն խնդիրը չլինի, ճիշտ ա, բագաժ ա տանում, եկեք բագաժը ստուգենք։ Էշերը ստուգենք, տենակ ամեն ինչ կարգին ա մոտը։ Ստեղ լավ ա, և ստեղ էլ ա նորմալ։ Մաքսիմ ջան, մի հատ հետ ես ուղարկում։ Ու դու հետ ես ֆռում ու գնում ես, խուդոժնիկներին չի թույլատրվում մտնել Աքարիստան։ Ամեն ինչ կարգին էր, 130 դոլար փող տվել։ Էս մեքենան, եթե ես հիշում եմ, չենք ստուգել ընդհանրապես, եթե ճիշտ եմ հիշում, մի հատ կոմենտներում անպայման գրեք։ Ձեր փաստաթղթերը տես։ Անունը ճիշտ է, պասպորտի թվերը ճիշտ է։ Երկու հատ կազա է տանում, սրոկ ձեզվյան, անցած չի շատ լավ է։ Դեմքը ակերը չկա, կարող է դեմ, մենակ բեղերի մասն է, էս կարող է քո դեմքը չի չեմ ջոկում։ Սա կիմանանք, լավ, մի րոպե կազաները ստուգեմ։ Այն մեկը ճիշտ է, բայց այն մեկը քարից է ոնց որ ըլը, մի րոպե։ Երկուսին է վերցնում ենք։ Արա էսա կոնտրաբանդիստ է, կազայի մեջ կոնտրաբանդա է պահել, ավելի ճիշտ արձանի մեջ է պահել, որ չգտնենք, բայց դե առա քո բախտից։ Նարկոտիկ էր տանում, արա ակարիստան, արա էս ով ես դու։ Արա փող է առաջարկում, որ մտնի ակարիստան, տենում եք ոնց է կաշառում մեզի, մի հատ դու հեսա իջի ու գնում ես Բերդ, ախպեր ջան, մի հատ էլ կաշառքի համար։ Կանգնի հələ տեղդ մի հատ քեզի գցեմ Բերդ, նոր հանգիստ իմ գործը անեմ։ Մասկովիչ ջան, մի հատ սրան ուշադիր կլինես, մինչև գամ տանեմ Բերդ։ Էս են 41 տարեկանն էր, ոնց հասկացա։ Էս սահակի մեջ է կոնտրաբանդեն։ Մի հատ ստեղ, հետո։ Ստեղ դա չի կարա լինի։ Սա մոտորի մեջ միանգամից վերցնում ենք։ Ստեղ գողերը չկա, չէ։ Անցնում ենք ստեղ, սիձերնիկին չկա, ստեղ էլ չկա։ Վերջ միանգամից մեր Մաքսիմ աղբորը ասում ենք էս ավտոն հավաք։ Ոնց լևայա սիձենյա, ստուգեցի սիձերնիկին չկան ընդհանրապես կոնտրաբանդա։ Հաջորդը լավ։ Բայց չոկել եք ժողովուրդ ջան, ինչքան ենք մտածել այս սահմանապահի աշխատանքի վրա, այն ժամանակներում միշտ սխալներ ենք անում, իսկ հիմա միշտ իդեալներ ռասմոտր է։ Փաստաթղթերը տեսնեմ։ Ռուդոլֆ Մարջեյկով, անունը ճիշտ է, Ակարիստանից է գալի, պասպորտի թվերը ճիշտ է, սրոկ ձեզվյան, անցած չի, լավ է։ Դեմքը իրանն է, լավ։ ԱԿԹ սկացա, այդ մի հատ նշենք։ Ամեն ինչ կարգին էր էս մարդու մոտ, մենակ երկու ակերն էր ծակ, բայց դե կուղարկենք Ակարիստան, թող գնա ծախի, ավերին ու կովերին։ Հուսով եմ ամեն ինչ ճիշտ կլինի։ Դավայ։ Всё, էս էլ ենք ճիշտ անում, 100 դոլար նորից տվեց։ Եկեք մի հատ ուժեղացնենք ինչ որ մի բան, մինչև գնալ քնելը, մտնում ենք ստեղ և տեսնենք ինչ ունենք ուժեղացնելու։ Քննելու տեղը երկրորդը 600 դոլար է, եկեք մի հատ սրանից վերցնենք, որ մեր պերսոնաժի քունը լավ լինի ու երկար ավտոմեքենաներ կարանք սպասարկենք։ Ու եկեք մեր սատրուդնիկներին ուժեղացնենք, որ ավելի պնդանա մեր ագրանիչենի պոստը։ 350 դոլարով եկեք Մաքսիմին բրոնիկ ակցնենք, շատ լավ է։ Եվ Հռեպնինին ուժեղացնենք, և ավելի ճիշտ կլինի Մասկովիչին ուժեղացնենք, որովհետև ինքն է հսկում բերդը, ավելի լավ կլինի ինքը բրոնիկով լինի, 350 դոլարով էլ իրան ենք ակցնում բրոնիկ։ Լավ էլ մեծացավ, շկաֆ ավելացավ, կողքը հաց ուտելու տեղ և քնում ենք։ Արա, գիշերով հարձակվել են մեր վրեն, արա։ Արա, ես զենք չառ, արա, պետք է պիստոլետով գոյատևենք։ Մեկը գնաց, շատ լավ է։ Արա, այնա եկան, եկան։ Մեկն էլ գնաց։ Մեռի, արա, մյուսն է գնաց, արա, էսի կողից։ Արա, զայրատկա, մերը զայրատկա էր անում, դիրքը փոխենք մեր։ Արագ, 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 արագ։ Եկեք այս կողքից փորձենք իրանց թիկունքից խփենք իրանց։ Ավայ։ Մեկը գնաց, արա, էս ինչ գռանատ գցին, վայ քու արա։ Մյուսը գնաց, դավայ։ Հետվից մտել եմ, մորթում եմ բոլորի, ավայ։ Իրեք հոգու տարա, давай. Браворите не превышает данное транспортное средство допустимого общую массу. Она указана паспорте автомобиль долженства инструкции. Արա, էս ինչ կարգ են խորացել էս խաղի մեջ, արդեն կարողանում ենք ավտոմեքենայի վեսը չափել, այսինքն կիլոգրամը ստուգել, եթե բարձր ա լինում, այսինքն շատ ապրանք են տանում, պետք է նրան հետ ուղարկենք։ Մի հատ էլ ծանոթանանք մեր общие правилաների հետ, ստեղ ասում է, որ օլիմպիական խաղերը արդեն սկսվել է, մենք ավելի ուշադիր պետք է լինենք ավտոների հարցում։ Եթե 3 հատից ավել դեֆեկտ ա լինում ավտոմեքենայի վրա, օրինակ 2 հատ այդի չկա, 2 հատ ակերը ծակա, ուրեմն նրան հետ ենք ուղարկելու, չենք թողի մտնի Աքարիստան։ Ստեղ ունենք 3 հատ կոնտրաբանդիստի ինֆորմացիա, մեկը 39 տարեկան ա, մեկի ավտոմեքենայի գույնը կարմիր ա, իսկ մյուսի բամպերը չկա։ Հիմա մեզ կարևոր զանգ ա եկել, գնանք ստուգենք, տեսնենք ով ա զանգում, երևի մեր սատրուտնիկներն են։ Մեզ ինֆորմացիա հասցրին, որ ինչ որ մեկին սպանել են ստեղ, հիմա պետք է խոսենք սատրուտնիկների հետ, տեսնենք ինչ ա եղել։ Ասում ա, որ ստեղ ուբորշիկներից մեկը նկատել ա, որ ինչ որ անծանոթ մարդ ա մոտիկանում և մեկին փորձել ա սպանի։ Ինչ որ Օլեգ անունով մարդ ա մահացել, ասում ա, այնքան ալկոհոլ էր խմել, չի իմանում ինչ էր անում, այնուհետև չեմ նկատել, հələ այդ բարմենից հարցնենք, այս մարդը ով ա։ Արա էս է այդ Օլեգը, ոնց որ էս ա Օլեգ Բոգդանով, ինքն ա մահացել։ Մի հատ չաս ունի մոտը, էս լը կպահենք մեր մոտ։ Եկել ենք էս կաֆեի խոհանոց, կարող ա ստեղից ինչ որ կասկածելի բան հայտնաբերենք։ Մի հատ ուբորշիկին ենք հարցնում։ Ասում է, այստեղ մաքրում էի գետինը, հետո ինչ որ կլուչ էր ինձ պետք, լսեցի ինչ որ մարդիկ մտնում են և խփում են իրան։ Ուլտրամանուշակագույն լույսի տակով գտնում ենք ոտնահետքերը և գնում ենք հանցագործի հետևից։ Էսա դանակ գտանք, ինչ որ սրանով ա խփե։ Հիմա պետք ա Բիկովի հետ խոսանք, տեսնենք ինչ ընթացք ենք տալում գործին։ Ընտրություն կատարենք, ում ենք ձերբակալում, տեսնենք ով ա իրան խփե, ով ոչ։ Մի հատ բոլորի հետ խոսամ և որոշում կայացնենք։ Սախաևի վրեն ենք կասկածում էս Նիկիտան։ Կամ էլ Սախաևն ա ու բարմենը, կամ էլ Սախաևը բարմենը և ուբորշիկն ա, չգիտեմ, եկեք ընտրություն կատարենք։ Ինչ-որ վեճերինկայի տեղ պետք ա գտնենք, այգում ա այդտեղ էլ։ Մյուս վեճերինկայի տեղն ա և մեկը մեզ հետևից խփում ա։ Նորից հայտնվեցինք ստեղ, տեսնենք ինչ ա կատարվել, նախորդ անգամ մեզ խփեցին։ Հիմա հարցնում ենք ժամը 7-ին իրանք ինչ են արել ստեղ։ Սախաևը ասում ա, Տիմուրի հետ գալիս եմ ստեղ մի քիչ գործեր եմ անում, մինչև կաֆեն բացվում ա, տեսնենք Տիմուրը ինչ կասի։ Ինքն էլ գցում ա էս ուբորշիկի վրա, ուբորշիկը ուր ա, ուբորշիկին արդեն չենք կասկածում, կարող ա ուբորշիկը լինի։ Հիմա պետք ա ընտրենք։ Սախաևը մնա, որովհետև ինչ ամենաշատը Սախաևն ա կասկածելի թվացել։ Վերջացրեցինք մեր որոնումները Օլեգի մահվան հարցերում և չկարողացանք ընտրել ճիշտ մարդուն։ Եկեք գնանք մեր բոլոր սատրուտիկներին բրոնիկ հագցնենք և վերջացնենք մեր այսօրվա սեյրան։ Մնացել ա Ռեպնինը, որ բրոնիկով չի, 350 դոլարով ավելացնում ենք նրան բրոնիկ, և Նովիկը բրոնիկով չի, ևս նրան տալիս ենք բրոնիկ։ Այսքանով է վերջացնում ենք մեր Contraband Police-ի 5-րդ սերիան, այսօր մեր սատրուտիկներին բոլորը բրոնիկներով զինեցինք և մեր տունը մեծացրեցինք, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրում եք ալիքին և կոմենտներում գրում եք ձեր կարծիքները խաղի վերաբերյալ։